Ընտրական օրենս գրքի շուրջ իշխանության եւ ընդդիմության միջև ստորագրված համաձայնագրից 1 շաբաթ անց այսօր կառավարությունը հավանություն տվեց օրենս գրքում մի շարք փոփոխությունների իրականացմանը։ Նախագիծը ներառվել է 2 շաբթի մեկնարկող Խազգային ժողովի արտահերթ նստաշրջանի օրակարգում։ Ըստ փոփոխությունների բոլոր ընտրատեղամասերում տեսանկարահանվելու եւ համացանցով ուղիղ եթերով հերարցակվելու է քվեարկության ընթացքն ու քվեարկության արդյունքների ամփոփումը։ Ներդրվելու է ընտրողների մատնահետքերի էլեկտրոնային գրանցման համակարգ։ Քաղաքացին կարող է մասնակցել ընտրությանը, եթե ունի նույնականացման քարտ, իսկ այդ քարտը ստանալու համար նա պետք է հանձնի իր մատնահետքը։ Ընդ որում, քվեարկության օրը ընտրողի գրանցումը կատարվում է հենց մատնահետքով, և եթե նույն անձը արդեն իսկ մասնակցել է քվեարկությանը, բայց նպատակ ունի ևս մեկ անգամ քվեարկել, ապա էկրանին կհայտնվի կարմիր նշան, և քաղաքացին դուրս կհրավիրվի քվեարկության սենյակից։ Վերջապես ընտրացուցակների հարցը, ընտրություններին մասնակցած թեկնածուին կամ կուսակցության վստահված անձին հնարավորություն է տրվում դիմել տարածքային ընտրական հանձնաժողով և ստանալ մատնահետքով գրանցված ընտրողների ցանկը։ Փոփոխությունները ներկայացնող կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարի տեղակալ Արթուր Սարգսյան իր խոսքում ընդգծեց, կան նաև անցումային դրույթներ, որ եթե մինչև սույն թվականի սեպտեմբերի 1-ը կենտրոնական ընտրական հանձնաժողովը հանդես չգա հայտարարությամբ այն մասին, որ անհրաժեշտ ֆինանսական միջոցները առկա են, տեխնիկական սարքավորումներ և ծրագրային ապահովում նույնականացման քարտեր ձեռք բերելու համար, ապա այս նախագիծը համարվում է չեղյալ։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը անմիջապես արձագանքեց. Այս միջով սեպտեմբերի 1-ը ողջամիտ ժամկետ է, արձակուրդներ են, ես հասկանում եմ, որ միջազգային կառույցներն այդ ֆինանսավորման խնդիր ունեն, կարծիքով, չգիտեմ, մենք կարողանանք այս հարցը լուծում տալ մինչև սեպտեմբերի 1-ը։ Գործադիրի նիստին ներկա նախագահի աշխատակազմի ղեկավար Վիգեն Սարգսյանը հիշեցրեց, նախագիծը բացառիկ պայմանավորվածության արդյունք է, որի հետևում կանգնած է ազգային ժողովի 4/5-րդը։ Այս ամբողջ ընթացքում շատ մանրամասն աշխատանք է գնում պոտենցիալ դոնոր կառույցների հետ, հատկապես ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հետ, որը համադրում է այլ դոնորների հնարավորությունները, և այս ամենը հնարավոր կլինի իրագործել, եթե ամբողջ ֆինանսավորումը ծրագրի, որը նախնական ՄԱԿ-ի զարգացման ծրագրի և Եվրոպական միության պատվիրակության կողմից գնահատված է շուրջ $16 միլիոն չափ, եթե դա հնարավոր լինի ապահովել ոչ բյուջետային միջոցներով, այսինքն դոնորական գումարներով այդ ծրագրի իրականացումը, ապա նույնիսկ դրանից հետո շատ մեծ ջանք է իրոք պետք լինելու, որպեսզի ծրագիրը իրականանալի դառնա, դա հենց կառավարության և պետության բարի կամքի դրսևորումն է դեպի այս գործընթացը և ցանկությունը ապահովելու թափանցիկությունը միջազգային չափանիշներին համապատասխան։ Սարգսյանը հավելեց, 1.5 միլիոն մարդու մատնահետքերն իմի բերել է տարիների աշխատանք է, սակայն կառավարության բարի կամքն է, որ այդ աշխատանքը կանրի ընդամենը մի քանի ամսում 2017 թվականի խորհրդարանական ընտրություններին ընդառաջ։ Բայց եթե դա չսկսվի հիմա, եթե մենք չտենանք, որ մեր գործընկերները ինչպես և վերաշխավորում էին, պատրաստ են դրատակ ֆինանսական լուրջ միջոցներ դնել, ապա դա անհնար է լինելու տեխնիկապես իրականացնել, բայց բոլոր դեպքերում սա մշակված լավ նյութ է, որը եթե այս անգամ հնարավոր չեղավ իրականացնել, կա 2022 թվի ընտրությունները և այլ ծրագրային կարելի դեպի դա գնալ։ Ընտրական օրենսգրքի փոփոխությունների համաձայնագրի տակ իր ստորագրությունը դրած Հայազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանի խոսքով իշխանությունների նպատակն է տապալել փոփոխությունները ուստի ջանք չեն գործադրում գումարի հայթայթման համար։ Ըստ Զուրաբյանի միջազգային դոնորները պատրաստ են հատկացնել $11 միլիոն, այս պահին չի բավականացնում 5 միլիոնը։ Մենք պետք է փորձենք դոնորներից ստանալ այդ գումարները, բայց դրա համար աշխատանք է պետք կատարել։ Չգիտեմ, Շվեյցարիային, Ճապոնիային, Գերմանիային, Բրիտանիային, Ռուսաստանին, այդ բոլորի հետ նախապես խոսել ենք, բայց դրա համար պետք է ակտիվ աշխատանք և պաշտոնական դիմում իշխանությունների կողմից, որը չկա այս պահին։ Զուրաբյանն ընդգծեց, անգամ եթե ի վերջո որոշակի գումար պակասի, ապա Հայաստանի հեղինակությունը պահանջում է, որ մնացած մասը պետությունը պարզապես վերցնի իր վրա։ Ազատությունն այսօր հարցում ուղարկեց Հայաստանում Եվրամիության պատվիրակություն, որքան գումար են մտադիր հատկացնել ընտրական օրենսգրքի փոփոխությունների համար։ Դեռ պատասխան չունենք։ Լեռնային Ղարաբաղում բացառում են, թե հայկական կողմը կհամաձայնի խնդրի կարգավորման փուլային տարբերակին, ըստ որի նախ Ադրբեջանի պետք է հանձնվեն Ղարաբաղի վերահսկողության տակ գտնվող շրջանները, ապա նոր միայն կհստակեցվի Ղարաբաղի կարգավիճակը։
Նշենք, որ այս մասին 3 հայտարարեց ադրբեջանական կողմը, ընդգծելով, թե Վլադիմիր Պուտինի միջնորդությամբ հունիսի 20-ին Սանկտ-Պետերբուրգում տեղի ունեցած հանդիպման ընթացքում Սերժ Սարգսյանը եւ Իլհամ Ալիևը համաձայնության են եկել խնդրի փուլային կարգավորման շուրջ։ Մինչդեռ Ղարաբաղի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Դավիթ Բաբայանը ընդգծում է, Արցախում կհամաձայնեն խնդրի փուլային լուծմանը միայն մեկ դեպքում։ Մենք կարծում ենք, որ փաթեթային տարբերակը պետք է լինի, բոլոր հարցերը պետք է կարգավորվի։ Բայց եթե, այսպես, փուլային տարբերակը Ադրբեջանի համար սկզբունքային լինի, այդ դեպքում թող սկզբում ճանաչեն Արցախի Հանրապետության անկախությունը։ Դուք բացառում եք, որ Հայաստանի իշխանությունները Սերժ Սարգսյանը կգնա փուլային այնպիսի լուծման, որի դեպքում սկզբում կարող են այդ տարածքների վերադարձման հարցը առաջ քաշել։ Ես կարծում եմ, որ դա հնարավոր չէ, որովհետև բոլորի համար էլ պարզ է, թե մենք ում հետ գործում ենք։ Այնպես պետք է կարգավորվի հիմնախնդիրը, որ հետագայում չլինի գայթակղություն նորից ուժային տարբերակով հարցը կարգավորել։ Ղարաբաղի խորհրդարանի ընդդիմադիր շարժում 88 խմբակցության ղեկավար Էդուարդ Աղաբեկյանը նույնպես համոզված է, Սերժ Սարգսյանը չի համաձայնի փուլային տարբերակով տարածքներ հանձնել։ Ընդդիմադիր պատգամավորը հիշեցնում է 1998-ը, երբ նույն փուլային տարբերակի պատճառով Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց։ Իսկ փուլային տարբերակ բացառում են, ուտի փուլային տարբերակով Ղարաբաղը հարց հնարավոր չէ, ուտի փուլային տարբերակով նախագահներից մեկը փորձեց ու ինչի ասավ։ Լևոն Տեր-Պետրոսյանին նկատի ունեք։ Նույնը կարծում եք Սերժ Սարգսյանի դեպքում կլինի, եթե նա էլ փորձի փուլային տարբերակով գնալ։ Ցանկացած է։ Պարոն Աղաբեկյան, դուք բացառում եք, որ Սերժ Սարգսյանը կգնա այդ քայլին փուլային տարբերակի լուծման։ Չեմ հավատում, որ կգնա։ Ինչու՞։ Որևէ մեկը ընդհանրապես կգնա այդ քայլին։ Այդ դեպքում փողզիչումը որը պետք է լինի, պարոն Աղաբեկյան։ Փողզիչումը մասին կարելի է խոսել, մենակ եթե Ադրբեջանը ճանաչի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, նոր դրանից հետո ուղղությունացել են նրա հետ զրույցի։ Պատրաստ կլինի արդեն Ղարաբաղի իշխանությունը, Ղարաբաղի ժողովուրդը անկախության ճանաչումից հետո այդ տարածքները վերադարձնել։ Շուտ է դրա մասին խոսել, շատ շուտ է հետագայի հարցերը։ Նշենք, որ 3 Ղարաբաղեր մեկնել Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը, սակայն ինչպես նշում է Ղարաբաղի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Դավիթ Բաբայանը, այցի հիմնական նպատակը բանակաշինության հետ կապված հարցերն են եղել։ Իդեպ Ղարաբաղի հարավային սահմանագծի որոշ հատվածներ այցելելու նպատակով Սերժ Սարգսյանն ուղղաթիռով ժամանել է միանգամից Հադրութ քաղաք, այնտեղից Հայաստանի եւ Արցախի նախագահները, ինչպես նաեւ Ղարաբաղի նախկին նախագահ Արկադի Ղուկասյանը այցելել են սահմանագից, շփվել զինվորների եւ հրամանատարական կազմի հետ։ Ընդհանուր առմամբ իրավիճակին են ծանոթացել, բնական է, որ մեծ ծավալով աշխատանքներ են իրականացվում սահմանի ոչ երկայնքով, ուժեղացվում է սահմանագիծը եւ այդպես էլ պետք է լինի։ Եվ գոհ է նախագահ Սերժ Սարգսյանը կատարված աշխատանքներից։ Ու դա արդեն իրենից կհարցնեք։ Միջդեռ ռազմավարական եւ ազգային հետազոտությունների հայկական կենտրոնի ղեկավար Մանվել Սարգսյանը համոզված է, Սերժ Սարգսյանի այցը Ղարաբաղ անմիջական կապ ունի Սանկտ-Պետերբուրգում տեղի ունեցած հանդիպման հետ եւ ամենևին էլ նպատակը բանակաշինության հարցերը չեն եղել։ Կոստյումով գնալը այդ հազմած դիրքերի մոտ նկարվելը, ճիշտ ասած, ինչ-որ որի մարդ բան կա դրա մեջ, երևի թե կպարզվի, նշանակ ինչ-որ մեսիջ էր։ Մանվել Սարգսյանը նշում է, թե այսօր այնպիսի վիճակ է ստեղծվել, որ մարդիկ բանակցություններից ոչ թե խնդրի լուծում են սպասում, այլ կոնկրետ վտանգներ։ Փորձագետն անգամ չի բացառում, որ հայկական կողմը տեղյակ է եղել ապրիլի սկզբին Ադրբեջանի հարձակման մասին և որ Հայաստանի իշխանությունները ետ չեն վերցրել կորցրած 800 հեկտար տարածքը։ Հարցին, թե արդյոք փաստեր կան ասվածը ապացուցելու համար, Մանվել Սարգսյանը նշեց, թե դա փաստում են Հայաստանի և Ղարաբաղի իշխանությունների հայտարարությունները, այն մասին, թե տեղյակ չեն եղել, որ Ադրբեջանը հարձակում է նախապատրաստել։ Մինչդեռ համացանցում տարածված տեսանյութը, որտեղ զինվորները մեկ առ մեկ արձանագրում են հակառակորդի առաջխաղացումը, վկայում է այն մասին, որ բոլորն էլ տեղյակ են եղել ապրիլյան հարձակումից։ Փաստորեն այդ տարածքները տվել են ուայն եղանակով, որ հետո չվերցնեն։ Բանակը վերցնում էր, ինչու են կանգնեցել։ Հարցը չէ, դա շատ կոնկրետ հարց է, ոչ ոք չի պատասխանում։ Ինչու է, ինչ նպատակ էր հետապնդում, որպեսզի հայկական կողմ այդ տարածքները հանձներ։ Հայոց ոնց է, նպատակը շատ ավելի մեծ է, քան մեզ թվում է։ Այդ պատերազմը կտրուկ փոխել է ամեն ինչ եւ ռեգիոնում, եւ աշխարհում Ղարաբաղյան հարցի շուրջ։ Եվ պետք է ասնել, ինչ մասնակցություն են ունեցել այստեղ կոնկրետ ինչ բոլոր պաշտոնաները։
Բայց դուք վստահ եք, որ հայկական կողմը ինչ-որ կազմակերպած գործողության է մասնակցել այդ ապրիլյան իրադարձությունների ժամանակ։ Դե ես ասում եմ, ամեն օր փաստերը դուրս են գալիս, էլի դուրս կգան։ Էլի շատ ավելի փաստեր դուրս կգան, որոնք որ կապացուցեն, մինչև այդ պաշտոնյաները արդեն իսկ թե դատարանի առաջ, թե տրիբունալի, թե ժողովրդի առաջ, ասեն ինչու էր իրանք ստում։ Ապրիլյան պատերազմում առավել ծանր վիրավորում ստացած ինձարայողներից երկուսի Արման Լազգյանի և Ռուբեն Առաքելյանի բուժումը շարունակվում է Գերմանիայում։ Պետությունը մտադիր չէ իր ուսերին վերցնել ինձարայողների բուժման ծախսերը ոչ երկրի ներսում, ոչ երկրից դուրս։ Երևանի ավականու բարև Երևան խմբակցության անդամ Անահիտ Բախշյանը պարզել է, Էրեբունի բժշկական կենտրոնը ինձարայողների բուժումն անցկացնելու համար պետ բյուջեից աջակցություն չի ստացել։ Մեր պետությունը, առողջապահության նախարարությունը, պետ պատվերով հասանելի գումարը անգամ Էրեբունի հիվանդանոցին չի տվել։ Էրեբունի հիվանդանոցը, որտեղ 8 զինվոր է ընդունվել և որոնց բուժումը իսկապես Հայաստանի համար լավագույնս է կազմակերպվել, այնտեղ Էրիկի միայն դեղերի վրա 3 միլիոնից ավել դրամ է ծախսվել, միայն դեղերի վրա, էլ չեմ ասում Արմանի, Ռուբենի, Վալերի և միսների վրա։ Ես կարծում եմ, իմ պատգամավոր գործընկերները կպարզեն, որ կարծում եմ, որ մեր առողջապահության նախարարությունը պետ պատվերով անգամ սահմանված գումարը առնվազն Էրեբունի հիվանդանոցի գծով չի փոխանցել։ Ավականու անդամը կարծում է, կապչունի Էրեբունի բժշկական կենտրոնն ինչ միջոցներով է բուժում իրականացրել։ Կարևորը զինծառայողներն անվճար բուժում են ստացել, մինչդեռ Գերմանիայում անվճար բուժում ստանալն անհնար է։ Թե ինչու պետությունը չի աջակցում Գերմանիայում բուժում ստացող զինծառայողներին, առողջապահության նախարար Արմեն Մուրադյանը մեկնաբանում է։ Կարող եմ համոզված ասել, որ նույն դինամիկան մենք ընդունում ենք այստեղ և դրա մասին նաև վկայում են մեր գերմանացի կոլեգաների գրառումները, որ նրանք արդյունքում են, որ այդ դինամիկան այստեղ կմնա, և բացի դինամիկան են Հայաստանի բժիշկների աշխատանքը, այնպես որ ես չեմ կարծում, որ սա կապված է բուժման վայրի հետ։ Ինչ վերաբերվում է մնացած տղաներին, եթե լինեն համապատասխան դիմումներ, ընթացակարգը, որը որ մշակված է, պահանջում է պաշտպանության նախարարություն դիմել կամ ըստ գերատեսչության, համապատասխանորեն պետք է դիմի առողջապահության նախարարությանը, մենք կազմենք մասնագիտական հանձնաժողով և լուծումը տանք, կարիք կա թե չկա, հնարավոր է Հայաստանում թե ոչ։ Զինծառայողներին Հայաստանում արդյունավետ բուժում տրամադրելու որոշումը միայն հայ բժիշկներին չէ։ Մայիսի 6-ին գերմանացի բժիշկները վիրավոր զինծառայողներին հետազոտելուց հետո վստահեցրել էին, իրենք էլ Գերմանիայում նույնն էին անելու։ Զինծառայողներին Գերմանիա տեղափոխելու անհրաժեշտություն չկար։ Eine medizinische Behandlung darf sich niemals nach dem Geld richten. Բժշկական օգնությունը չպետք է երբեք իջեցվի գումարի մակարդակին, չպետք է խոսել այս դեպքում ֆինանսավորման մասին։ Das Gesundheitsministerium hat eindeutig klargestellt, dass das Geld nicht die Entscheidung ist. Չէ՞ որ առողջապահության մինիստրությունը ասել է իր որոշումը, որ այս դեպքում վճռորոշը գումարը չէ, խոսքը գումարի մասին չէ գնում այս պահին։ Wir haben die Patienten gesehen. Մենք պացիենտներին տեսել ենք։ Und deshalb auch die moralische Verpflichtung, da weiter zu helfen. Եվ բնականաբար հիվանդներին հետազոտելուց ու տեսնելուց հետո ունենք նաև համբարոյական պարտավորվածություն օգնելու հիվանդներին։ Հայ բժիշկներն իրենց գործը լավ են արել, մինչդեռ Գերմանիայում բուժում ստացող Ռուբենի և Արմանի դեպքում արտերկրում բուժումը զինվորների համար առավել արդյունավետ է եղել, նկատում է Անահիտ Բախշյանը։ Այն, ինչ որ պետությունը պիտի անի, պետ պատվեր կոչվածի տակ, դա էլ չի անում, դա էլ չի արել, բավական չի, ամեն կերպ ուզեց խոչընդոտել տղաների արտասահման բուժվելու մեկնելուն, ասելով, որ մենք էլ կարող ենք, բայց այսօր տեսնում ենք, որ երկուսն էլ արտասահմանում Գերմանիայում կոնկրետ ահագին առնչընթաց են գրանցել։
Վիրավոր զինծառայող Արման Լազգյանի հայրն էլ վերադառնալու հաջորդ օրը շնորհակալություն է հայտնել հայ բժիշկներից, բայց նաև նշել է, որ որդու վիճակը Գերմանիայում ավելի է լավացել։ Երկու ամիս հաց ճուտելուց հետո Գերմանիա հասնելու 4-րդ օրը Արմանը սնվել է։ Արմանի հետ ունեցած հրազենային վնասվածքի հետևանքները ամբողջությամբ վերականգնել, որ հնարավորություն լինի արդեն ինտենսիվ ֆիզիոթերապիայի միջոցով ողնաշարի հետ կապված խնդիրները լուծեն։ 6-րդ օրն էր, մաքրեցին թոքերը։ Շատ արագ, երևի դեղերի որակն է այդքան ուժեղ։ Եվ արհեստական այս շնչառական խաղովակը, որ դրված էր շնչափողին, դա էլ հանեցին։ Կարելի ասել, անցնում ենք արդեն երկրորդ փուլին։ Հետազոտություններ անում արդեն ողնաշարը, ներվային համակարգը, ինչ աստիճանի վնա, ամեն դեպքում ֆիքսված է, որ վնասվածք ունի ողնուղեղը, թե ինչ աստիճանի վնասվածքա եւ ինչ աստիճանի վերականգնվի, դա էլի ժամանակը ցույց կտա։ Պետությունը շարունակում է նույն քաղաքականությունը, զինծառայողների բուժման ծախսերը մնում է անհատների բարեգործության հույսին։ Սոսե Բաղդասարյան, Վրեժ Մարգարյան, առաջին դրատվական։ Երբ նախական հայտարարեց օտանավում, ով ուզում է թող գնա վերցնի, այդ մարդահրավերը նետեց, և այն միակ ընդդիմադիր գործիչը, Շիրարի Սեփիլյան, միակ ճշմարիտ ընդդիմադիր գործիչը, ինքը վերցրեց այդ նետված ձեռնոցը, և պատրաստ էր ազատագրելու կորցրած հողերը, որտեղ մենք պատրաստ չենք նույնիսկ մի թիզ զիջելու հայրենիքից, մի սանտիմետր անգամ զիջելու։ Ինքը իր աթիկունքը երկու ձևով ապավեց, մեկը, որ Ժիրար Սեփիլյանին մեկուսացրեց, ձերբակալեց, և մյուսը այսպես կոչված կոնստիտուցիա 4-4-4 ընդդիմադիր ամբողջ դաշտը դարձրեց իրենով, և ապահովված թիկունքով գնաց Սանտ Պետերբուրգ, ակնկալի էր դա, հասկանալի էր, միանշանակ դա քաղաքական հետապնդման խնդիր է, որևէ այդտեղ ես չեմ կարող, ճանաչելով ինքը Ժիրայրին, ես կրվել եմ իր հրամանատարության ներքո 92-93 թվականներին, իմանալով իրան որպես ազնվագույն մարդ տեսակ, և լինելով Նոր Հայաստանի անդամ, ես երբևէ չեմ լսել Ժիրայրի կողմից հայտարարություն զինված հեղաշրջման, չգիտես ինչի, չգիտես, բոլոր տեսակի հայտարարությունները միշտ եղել են խաղաղ ճանապարով, ժողովրդին ոտքի հանելով, ստիպելով, որ իշխանությունները հրաժարական տան։ Այս կեղծ մեղադրանքը Սարկովի կեղծ մեղադրանք էր, որը ծիզաղել են նույնիսկ ասել, դա քաղաքական հետապնդման արդյունք է, միանշանակ։ Կամավորագրվածներ Գյումրիից կան։ Հայաստանի բոլոր մարզերից կան կամավորագրվածներ, մարդիկ, որոնք պատրաստ են իրենց հայրենիքը ազատագրելու։ Հիմա այդ հայրենիքի ազատագրման խնդիրը տեղափոխվավ երկու դաշտ։ Հիմա մեր պահանջը նաև ոչ միայն Արցախում կորցրած հայրենիքի մի մասը ազատագրելու խնդիրն է, հիմա նաև մեր պահանջը երկրորդ պահանջը և կարևոր պահանջներից մեկը Ժիրար Սեփիլյանի ազատման խնդիրն է։ Այս երկու ֆրոնտով ենք գործելու։ Մենք պետք է պայքարենք մեր խնդիրի հետ, մինչև բոլորից ձերբակալեն։ Ես չեմ կարող ես հանգիստ նստել սպասել, թե ինչպես ազնվագույն մարդուն, միակ ազնվագան մարդուն կեղծ մեղադրանքով բանտում նստացնեն, անհասկանալի է։ Ես նաև կոչ եմ անում ժողովրդին, որ ոտքի կանգնեն, ես ապօրինությունները վերջտալու համար վերջնականապես պետք է լուծվի մեր Հայաստանում, հայրենիքում ապրելու, ճիշտ ապրելու ճանապարհը պետք է կարողանան գտնել ժողովրդով։ Իշխանությունը իր աթոռը պահելու համար ամեն տեսակ ստորության ի վիճակի է։ Նա կարող է, այո, միշտ առաջի անգամ չէ, որ այդ մաղը գործի է թերել։ Հլը հիշեք Բերձորյան դեպքերը, հիշեք մեր ձերբակալությունները ապրիլի 7-ի հետ կապված, ինչ կեղծ մեղադրանքներով 6 հոգու ձերբակալեց, ինչը նաև ինձ։ Նռնակի տեղադրում, չգիտես ինչ տանիքում և այլն, և այլն, նրանք կարող են ամեն տեսակի միջոցների դիմել, ոչինչ չի կարելի, այս իշխանություններից լավման որևէ մեկը չի ակնկալում։ Այո, բոլորս պատրաստ ենք, հիմա քո չեն կարող ամբողջ 2 միլիոն ազգին տնել բանդերում նստեն, դրա համար հարկավոր են նոր բանդեր, նոր արգելավարեր կառուցել, որ Հայաստանը համակերպման ճամբար չէ ամբողջ երկիրը, վերջը դի վերջ տրվի ես ամեն ինչ մի օր, թե չէ, հիմա ես չգիտեմ, բայց որ թող բռնեն տանեն, ձերբակալեն, բռնենք բոլորս։ Այստեղ խուզարկություն կատարվել է։ Ոչ,
Այստեղ զարգացում չի կատարվել, այստեղ չեն եկել, մարդ չի մոտեցել, բայց սպասում ենք, այս շարունակական պրոցես են կարծիքով, այս ինձ հանգիստ չի մնալու։ Հատուկ քնչական ծառայությունում դեռ ուսումնասիրում են արդյոք ոստիկանները նախորդ տարվա հունիսի 23-ին Բաղրամյան պողոտային բռնություն են կիրառել քաղաքացիների եւ լրագրողների նկատմամբ թե ոչ։ Էլեկտրաէներգիայի թանկացման ցույցերի ժամանակ պաշտոնեական դիրքն օգտագործելով լրագրողի մասնագիտական օրինական գործունեությունը խոչընդոտելու, գույքը դիտավորությամբ ոչնչացնելու կամ վնասելու բռնություն, զենք կամ հատուկ միջոցներ գործադրելով զուգորդված պաշտոնական լիազորություններն անցնելու դեպքերով քրեական գործ հարուցվեց։ Մինչ օրս սակայն գործում որևէ մեղադրյալ կամ կասկածյալ չկա։ Փաստաբան Հայկուհի Հարությունյանի խոսքով, թեև լրատվամիջոցների տարածած կադրերում բռնություն կիրառած ոստիկանների ու քաղաքացիական համազգեստով անձանց դեմքերը երևում են, սակայն իրավապահ մարմինները չեն շտապում նրանց պատասխանատվության ենթարկել։ Կադրում պատկերված անձանց վերաբերյալ նույնականացման խնդիր ունի այսօր ոստիկանությունը, չի կարողանում հայտնաբերել ով է կադրում պատկերված ոստիկանության աշխատակիցը։ Այսինքն մի դեպքում ստացվում է, որ քաղաքացիական հագուստով անձանց պարագայում ընդունենք, եթե նրանք ոստիկաններ չեն և պատասխանատվություն ոստիկանություն չպիտի կրի նրանց մասով, բայց պատասխանատվություն այդ դեպքում պիտի կրի նրանց հայտնաբերման մասով։ Ավելի վաղ ծառայողական քննության արդյունքում մոտ 1 տասնյակ ոստիկան կարգապահական տուժի ենթարկվեց։ Տուժող քաղաքացիների գործով զբաղվող փաստաբանի խոսքով, եթե նույնիսկ ոստիկանները հետագայում պատասխանատվության ենթարկվեն, դա չի նշանակի, որ կատարվածին իրավական գնահատական է տրվել։ Գուցե լրագրողի նկատմամբ ոստիկանի գործողությունը ոչ իրավաչափ ճանաչվի, պատասխանատվության հանգեցնի, բայց ամբողջ հավաքը այդ ձևով ծրելու, ծրման վերաբերյալ վերջում կայացնելու, դրանց հետո բերման ենթարկելու, ոստիկանության բաժանումներում պահելու, անձանց պահելու, բարկադիր բժշկական ստուգումների ենթարկելու, գործողությունների իրավական գնահատականը արդեն դուրս կմնա այդ կոնտեքստից։ Լրագրողական կազմակերպությունները զավեշտալի են համարում այն, որ գործում մինչ այժմ որևէ մեղադրյալ կամ կասկածյալ ներգրաված չէ։ Այս ամենը վկայում է քրեական գործը ձևական վարելու և այն կոչելու միտումի մասին նշված է 8 կազմակերպությունների այսօր տարածած հայտարարության մեջ։ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Հաշոտ Մելիքյանի խոսքով նախ և առաջ քաղաքական կամքի անհրաժեշտ։ Հարց է ծագում, թե ինչի գոնե մի կասկածյալ կամ մեղադրյալ գոյություն չունի։ Դա խոսում է նրա մասին, որ իշխանությունները ուղղակի մտադիր չեն ոստիկանական ստորաբաժանումներից որևէ մեկին քրեական ներկայացուցիչներից որևէ մեկին քրեական պատասխանատվության ենթարկել քրեական արարքի համար։ Իսկ դա իր հերթին խոսում է նրա մասին, որ իշխանությունների համար ավելի կարևոր է իր ծառայողներին պաշտպանել, քան հանրությանը եւ հանրային շահը։ Մելիքյանի խոսքով տուժած երկու լրագրող արդեն դիմել է եվրոպական դատարան, եւս երկուսը պատրաստվում են դիմել։ Իհարկե, մեզ համար շատ ցանկալի է, որպեսզի հարցը լուծվի երկրի ներսում, բայց երբ մենք տեսնում ենք իշխանությունների անգործությունը եւ այսպես մատների արանքով նայելը այդ լուրջ իրադարձություններին և այդքան տուժածներին անտեսելը, մենք ստիպված ենք դիմել արդեն միջազգայնացյալներին։ Հատուկ քնչական ծառայությունից ազատությանը փոխանցեցին, որ գործով տուժածների թիվը 33 է, նրանցից 21-ը լրագրողներ են։ Ծառայության մամուլի քարտուղար Միքայել Ահարոնյանի խոսքով տուժողներ, վկաներ ու բարձրաստիճան սպաներ են հարցաքննվել, բազմաթիվ փորձաքննություններ են իրականացվել։ Նախաքննության ժամկետն արդեն մի քանի անգամ երկարաձգվել է, հաջորդ վերջնաժամկետը օգոստոսի 17-ին է։ Լինել թե չլինել Եվրամիության կազմում, առավոտից Մեծ Բրիտանիայում այս հարցին են պատասխանում։ Պատմական հանրաքվեին մասնակցելու համար գրանցվել է 46.5 միլիոն ընտրող, ինչը ռեկորդային ցուցանիշ է երկրում։ Հեռանալու դեպքում ետդարձի ճանապարհ չի լինելու, քվեարկությունից առաջ կրկին զգուշացրին Բրյուսելի պաշտոնյաները։ Ապահարզանի կողմնակիցները մինչդեռ վստահ են, որոշումը վերանայելու կարիք չի էլ լինելու։ Անցած դարի 70-ականներին ստեղծված դաշինքը սպառել է իրեն, առևտրային պրագմատիկ կազմակերպությունից դառնալով պետությունների ինքնիշխանությունը խլող գերհզոր մի կառույց։ Սա մեր անկախությունը վերադարձնելու բացառիկ հնարավորություն է, հայտարարում էր Միացյալ Թագավորության անկախություն կուսակցության առաջնորդ Նայջել Ֆարաժը։ We can vote to take control of our country back. We can vote to get our borders back. We can vote
Այս քվեարկությամբ մենք կարող ենք ժողովրդին վերադարձնել իշխանությունը, նրան տալ իր իսկ սահմանները վերահսկելու իրավունք։ Ուզում եմ, որ մենք քվեարկենք հանուն Բրիտանիայի անկախության, քվեարկենք, որպեսզի դառնանք առավել ժողովրդավար, նորմալ երկիր, որն ինքն է որոշում իր օրենքները, իր ճակատագիրն ու ապագան։ Հակադիր ճամբարում փաստարկները հիմնականում տնտեսական են։ Մնալու կողմնակիցները պնդում են, ապահարզանը էականորեն կավելացնի գործազուրկների թիվը։ Այսօր մոտ 3 միլիոն բրիտանացի աշխատում է հենց Եվրամիության հետ առևտրի ոլորտում։ Ֆինանսիստներն էլ զգուշացնում են, տնտեսությունը, առաջին հերթին բրիտանական արժույթը, կարող է կանգնել լուրջ խնդիրների առջև։ Մենք ոչ թե խորհրդարան ենք ընտրում հաջորդ 5-10 տարիների, այլ անբեկանելի մի որոշում կայացնում ողջ երկրի համար, զգուշացնում է վարչապետ Դեվիդ Քեմերոնը։ Think of one word that brings it all into one. Which is together, because frankly, if we want. Եթե մենք ուզում ենք ավելի հզոր տնտեսություն, ավելի շատ աշխատատեղեր, պետք է դրան հասնենք միասին։ Եթե ուզում ենք արդյունավետ պայքարել ահաբեկիչների կամ կլիմայի փոփոխության դեմ, կրկին պետք է գործենք միասին։ Այնպես որ քվեարկեք առավել բարեկեցիկ Մեծ Բրիտանիայի օգտին, բարեփոխված Եվրամիության կազմում։ Go out and vote Remain. Go out and vote Remain for a bigger, better Britain inside a reformed European Union. Սոցարցումների համաձայն միության կազմում մնալու եւ դուրս գալու կողմնակիցների միջև տարբերությունը մեծ չէ։ Արդյո՞ք Եվրամիությունում խնդիրներ կան ժողովրդավարության հետ, որոշումները կայացվում եւ պարտադրվում են դրսից, այնպես որ ես քվեարկել եմ դուրս գալու օկտին։ Ես սովորել եմ լեզուներ ու բավական երկար ապրել եմ Եվրոպայում, մտնոլորտն այնտեղ բոլորովին ուրիշ է, ինձ ավելի է դուր գալիս։ Բրիտանացիներն ուզում են Անգլիային վերադարձնել երբեմնի փառքը, բայց վստահ չեմ, որ դուրս գալու որոշումը լավագույն լուծումն է մեզ համար։ Բրիտանական հեղինակավոր թերթերի առաջին էջերին եւս այսօր այս երկընտրանքն էր։ Դուրս գալու որոշումը կվնասի ոչ միայն Բրիտանիային, այլև Եվրոպային ու Արևմուտքին, գրել է Financial Times-ը։ Հանուն ձեր ընտանիքի, ձեր երեխաների կենսաթոշակի ու աշխատավարձի մի արեք քայլ դեպի անդունդ, քվեարկեք մնալու օկտին, հորդորում է Daily Mirror-ը։ Միջդեռ Sun-ը պնդում է, սա անկախացման օր է բրիտանացիների համար։ Թե այս կոչերից որը կհաղթի, պարզ կլինի վաղն առավոտյան։ Փորձագետները մինչ այդ փաստում են, ապահարզանի դեպքում Մեծ Բրիտանիայի օրինակին կարող են հետևել նաև Եվրամիության անդամ այլ պետություններ, ստեղծելով աշխարհքաղաքական բոլորովին նոր իրավիճակ։ Քնչական մարմնի հայտարարությունից հետո Թեժիրար Սեֆիլյանը ծրագրել էր զինված խմբավորումների միջոցով զավթել շինություններ, կապի միջոցներ, այդ թվում Երևանի հեռուստաաշտարակը, այդուհանդերձ երեք նրան մեղադրանք առաջադրվեց միայն մի խումբ անձանց կողմից ապօրինի կերպով զենքի շրջանառություն կազմակերպելու համար։ Երկու ամսով կալանավորված ազատամարտիկի շահերի ներկայացուցիչ Տիգրան Հայրապետյանը վստահ է, միայն այս մեղադրանքն է առաջադրվել, քանի որ որևէ ապացույց շենքեր գրավելու մտադրության կամ հանցավոր համագործակցության ձևավորման մասին չկա։ Ձեր ասած մեղադրանք առաջադրելու համար պետք էր ապացույցներ։ Դրանց իսպար բացակայության պայմաններում հավանաբար միայն այս մեղադրանքն է առաջադրվել։ Հայրապետյանը պնդեց, որ հիմնավորված չէ նաև երեք առաջադրված զենքև ռազմամթերք փոխադրելը կազմակերպելու մեղադրանքը, քանի որ պարզ չէ, թե ինչ կապ ունի Սեֆիլյանը իրավապահների խոսքով մեկ ամիս առաջ ավտովթարի արդյունքում հայտնաբերված երկու AK-74 ինքնաձիգների հետ։ Զենք կարող է հայտնաբերվի, բայց ինչ կապ ունի Ժիրար Սեֆիլյանը այդ զենքի հետ։ Այս կապը պետք է պատճառական կապը պետք է բացահայտվի, որ չի բացահայտվել։ Եվ շատ աղոտ, պատրանքային, մշուշոտ, անգամ այն հարցերը, որ մենք ցանկանում էինք ուղղել, վարույթն իրականացնող մարմինը քննիչը չթույլատրեց հարց ուղղել։ Այսինքն ասվեց ոչ կոնկրետ լղոզված ինչ-որ բաներ եւ պաշտպանական կողմին չհաջողվեց անգամ հարցեր ուղղել հստակեցնելու համար, թե ինչ զենքի մասին է խոսքը, ինչ հանձնարարության մասին է խոսքը, երբ է եղել հանձնարարություն, երբ է եղել այս ամեն ինչը։ Այսինքն այս ամեն ինչը մշուշոտ է։ Քնչական կոմիտեից ազատությանը պատասխանեցին, որ որևէ հակասություն իրենց հայտարարությունների եւ Սեֆիլյանին առաջադրված մեղադրանքի մեջ չկա։ Իրենք միայն նշել են, որ զենքերի շրջանառության նպատակն է եղել շինությունների եւ հաղորդակցության միջոցների գրավումը։ Հանրային հեռուստաընկերությունից ազատության հետ զրույցում հաստատեցին տեղեկությունը, որ վերջին մի քանի ամիսներին ոստիկանությունը տարածքում ուժեղացված վերահսկողություն է իրականացնում, սակայն չմանրամասնեցին, թե դա ինչով է պայմանավորված։ Ազատամարտիկի կին
Ռումինը վերջին 10 տարիների ընթացքում Սեֆիլյանի արդեն 3-րդ կալանավորումից հետո ազատությանն ասաց, որ բռնությունն ու զինված գործողությունները երբեք իր ամուսնու մեթոդները չեն եղել։ Ժիրարը երբեք բռնի, ինչ որ ուժով, ինչ որ զենքով, հեղաշրջում, հեղափոխության մասին երբեք չի ասել եւ ինքը այդ բանի մարդը չի, այդ գործի մարդը չէ։ Ինքը միշտ ասել է, պետք է ժողովուրդին մոբիլիզացնենք, պետք է ժողովուրդին այն մագարտակին հասցնենք, որ ժողովուրդը ինքը ընդպզի։ Սեֆիլյանի կալանավորումը այսօր տարածած հայտարարությամբ դատապարտել են հայաստանյան ավելի քան 3 տասնյակ հասարակական կազմակերպություններ, ազատազրկումը համարելով քաղաքական հետապնդում։ Wer möchte sich der Stimme enthalten? Dann ist bei einer Gegenstimme und einer Enthaltung. Bundestagum hayot tsegaspanutyun ճանաչող Banadzevi հաստատումից ուղիղ 20 օր անց Թուրքիան վերջապես սկսում է կիրառել այն հակակայլերը, որոնց մասին պաշտոնական Անկարան ակտիվորեն խոսում էր դեռ շաբաթներ առաջ։ Թուրքական իշխանությունների առաջին թիրախը Բեռլինի հետ ռազմական համագործակցությունն է։ Գերմանական հեղինակավոր Շպիգել հանդեսի տեղեկություններով Թուրքիան արգելել է Գերմանիայի պաշտպանության նախարարության բարձրաստիճան պաշտոնյաներից եւ դաշնային Քորթեանի падգամավորներից կազմված միասնական պատվիրակության հուլիսին նախատեսված այցին Ջերլիքի ռազմաօթային բազա։ Հյուսիսատլանտյան դաշինքի Ադանայից ոչ հեռու գտնվող այս ռազմակայանումը տեղակայված 250 հոգանոց գերմանական զորախում, ինչպես նաև Գերմանիայի ռազմաօթային ուժերի կազմում գործող Տորնադո մագնիշի թվով 6 հետախուզական օթանավ։ Հենց գերմանական զորախմբում տիրող կացությանը ծանոթանալու նպատակով էր Գերմանիայի պաշտպանության փոխնախարար Ռալֆ Պրաուկ զիպեի ղեկավարած պատվիրակությունը ցանկանում հաջորդ ամիս ժամանել Թուրքիա։ Պաշտոնական Անկարան սակայն պնդում է, որ նման կազմ ունեցող պատվիրակության ժամանումը ինժերլիք չի նպաստի ռազմաբազայի բնականոն գործունեությանը։ Դաշտը միջադել etmek için Türkiye'de İncirlik üstünde Քաղաքական գործիչների ներկայությունը Ինջերլիքում մեր համոզմամբ տեղին չէ դրա հետ մեկտեղ Սիրիայում եւ Իրաքում գործող միջազգային կոալիցիայի կազմում ընդգրկված բոլոր պետությունների ռազմական եւ տեխնիկական պատվիրակությունները կարող են ազատորեն ժամանել այս ռազմակայան այսօր Անկարայում Մալթայի արտգործնախարարի հետ համատեղ ասուլիսի ժամանակ հայտարարում էր Թուրքիայի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար Մևլութ Չավուշօղլուն Ինջերլիքտա կոնշլուդուր Գերմանիայի պաշտպանության նախարարության մամուլի ծառայության ղեկավար Յենս Ֆլոսդորֆը լրատվամիջոցների ներկայացուցիչներին տեղեկացրել է, որ թուրքական իշխանություններն իրենց գերմանացի գործընկերներին որևէ հստակ բացատրություն չեն ներկայացրել սահմանված արգելքի պատճառների մասին։ Դրա հետ մեկտեղ Ֆլոսդորֆը հրաժարվել է մեկնաբանել, թե արդյոք Գերմանիայի պաշտպանական գերատեսչությունն Անկարայի այս քայլն ընկալում է որպես պատասխան Բունդեսթագի հայոց ցեղասպանության մասին Բանաձևի ընդունմանը։ Ի տարբերություն գերմանացի պաշտոնյաների տեղական մամուլը ցեղասպանության Բանաձևի եւ Թուրքիայի գործողությունների միջև կապը հստակորեն նշмарում է այսօր լույս տեսած գերմանական բոլոր առաջատար թերթերն անդրադարձել են Թուրքիայի հետ ցակած հերթական դիվանագիտական սկանդալին վերնագրերում կամ հրաπαրակումների առաջին իսկ տողերում մատնանշելով Բունդեսթագի կողմից հունիսի 2-ին ընդունված ցեղասպանության Բանաձևի եւ Անկարայի վերջին գործողությունների ուղակի կապը գերմանական պատվիրակության չհաջողված այցին անդրադառնում են նաեւ Բունդեսթագի Պատգամավորները Խորհրդանի Ստորին Պալատում իշխող Քրիստոնյա Դեմոկրատական Միությունը ներկայացնող Ֆլորիան Հանը Թվիտերի իրեջում գրել է. Տեղի ունեցածից հետո հարկավոր է մտածել գերմանական զորախմբի տեղակայման այլընտրանքային վայրի ընդդրության մասին։ Գերմանացի պատգամավորն առաջարկում է զինվորականներին տեղակայել Հորդանանի տարածքում։ Կանաչների կուսակցության անդամ տնտեսագետ Թոբիաս Լինդներն էլ կոչ է անում դադարեցնել գերմանական բյուջեից Ինջերլիք ռազմականի տարածքում իրականացվող արդիականացման աշխատանքների ֆինանսավորումը գործընկեր պետության հետ նման կերպ վարվողը գերմանացի հարկատուների միլիոնները ստանալու ակնկալիք չպետք է ունենա նշել է Բունդեսթագի պատգամավորը